Քո կյանքի կեսը։ Լցվում է սիրտս անսահման ջերմությամբ, երբ նայում եմ ես քո աչքերին։ Ռոմանտիկ է ամեն ինչ։ Հիմա մի հատ լավ կախարդական հավատով շունչ քաշի ու փչի մոմերը։ Կատարվելու են քո բոլոր երազանքները, դու էլ չգիտես այդ որտեղից է։ Հրապուրված, դու մի աղջիկ ես, մեկն ես, ով իր բարի աչ Հավատով լցվի, որ կատարվելու է, հաստատ կատարվելու է։ Հիմա ես սկսում եմ մի քիչ տանջել, թե ում կողմից կլինի անակնկալը։ Հայաստանից է։ Ես էդ էլ չեմ ուզում ասեմ, քո պարագայում շատ հեշտ է, որ մի բան ասեմ, թափ կհասկանաս։ Կարդամ, ես օգնեմ։ Ինձ ծանոթ մարդ է, թե ուղղակի ուզում եմ ծանոթանալ։ Ճիշտն ասած, ուզում է ծանոթանա, քեզ տեսել ու հավանել է։ Մեյմանդարի շուկայում։ Բայց ինքը գիտի, որ արդեն 50 տարեկան է։ Նա գիտի և դա նրան չի խանգարում, բայց բարեկամս, հələ մի հատ տարբերակ ասում։ Բարեկամ։ Բարեկամ։ Եթե չկարողանաս ասել, ես կասեմ։ Դու։ Հանձնվում ես։ Այո։ Շատ վստահ ասաց, այո, հիմա տորթը այնպիսի տորթ է, թագավորական, և թե ով է քեզ թագավոր համարում, հենց հիմա բոլորս միասին կհասկանանք։ Կարդում ես ինչ ա գրած, բայց բարձր։ Լավագույն փեսայի։ Այո, այո, սա զոքանչային, աներձագային և իհարկե, ոնց ա քույրիկը նում։ Կնոջ քույրիկական սերը, քեզ շատ-շատ սիրում, հարգում է։